Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, գայ քո արքայութիւնը, լինի քո կամքը, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Մեր ամենօրվա հացը տուր մեզ այսօր եւ թող մեզ մեր պարտքերը, ինչպես մենք էլ թողնում ենք մեր պարտականներին, եւ մի տանի մեզ փորձութեան, այլ ազատիր մեզ չարից, որովհետեւ քոնն է թագաւորութիւնը եւ զօրութիւնը եւ փառքը յաւիտեանս։ Ամէն։ Սիրելի եկեղեցի, մինչ կանգնած ենք Աստծո ներկայության մեջ, եկեք կարդանք այսօրվա խոսքը՝ Հովհաննես 16:33։ Այս բաներն ասեցի ձեզ, որպեսզի ինձանով խաղաղություն ունենաք։ Աշխարհում նեղություն պիտի ունենաք, բայց քաջալերվեք, որովհետև ես հաղթել եմ աշխարհին։ Այսպես է ասում խոսքը։ Սիրելի եկեղեցի, եկեք ձեռքներդ պարզեք, աղոթենք, մի քիչ շատ հաստ է, երևի պետք է ոչ թե երկար աղոթենք, այլ ի սրտե աղոթենք։ Ի սրտե եւ մտքով, հոգով միաբանվենք, ովքեր չեն հասցրել գրել, միաբանվեք այս աղոթքներին մեր բոլորիս։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով գալիս եմ քո առաջ, Տեր իմ Աստվածյան։ Խնդրում եմ, առաջինը, չգիտեմ, իմ սրտի մեջ դրվել է։ Կա, Տեր իմ Աստվածյան, բաներ, որ մարդկային ուժից վեր է։ Ես խնդրում եմ այն մարդկանց համար, ովքեր շատ ծանր հիվանդության մեջ են, որ բժշկությունն էլ ես դու տվել, Տեր իմ, բայց բժշկությունը անկարող է։ Անբուժելի հիվանդների համար եմ ես խնդրում, Տեր իմ Աստվածյան։ Մեկնի քո ձեռքը, քո արյան կաթիլով լրացնու նրանց մարմինները, Տեր իմ Աստվածյան, որպեսզի նրանք հույսները չկտրեն, որովհետև մարդու համար անկարելի է, բայց քո համար ամեն ինչ հնարավոր է։ Դու ես հաղթել ամեն ինչը, Տեր իմ Աստվածյան։ Խնդրում ենք, խնդրում ենք, Տեր իմ Աստվածյան, բժշկի ու զորացրու տվյալ մարդկանց։ Բերում ենք այն մարդկանց, ովքեր նեղության մեջ են, Տեր իմ Աստված, նեղության մեջ են։ Խնդրում ենք, Տեր իմ Աստվածյան, լրացրու նրանց կարիքները, նրանց կարիքները ֆիզիկական։ Խնդրում ենք, Տեր իմ Աստվածյան, այն մարդկանց համար, ովքեր ընտանիքում պրոբլեմներ կան, խնդիրներ կան, Տեր։ Այդ խնդիրներն ու պրոբլեմները դու կարող ես լուծել, Տեր։ Միացրու այդ սրտերը, տուր նրանց խաղաղություն եւ քո սիրով ջերմացրու նրանց, որպեսզի բաժանություններ չլինեն։ Խնդրում ենք այն ընտանիքները, որտեղ, Տեր իմ Աստվածյան, երեխայի ճիշտ չկա, ձայն չկա, այո, կրկին ու կրկին քեզ ենք խնդրում, որովհետեւ դու միայն կարող ես դա անել։ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն մի անեծք, ամեն մի խոչընդոտ, ամեն մի սատանայի սարքած գործիքներ քանդում ենք քո զորավոր անունով եւ խնդրում ենք քո խաղաղությունը, քո խաղաղությունը ու քո խաղաղությունը Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Ամեն։ Բերում ենք մեր թանկ, մեր չքնաղ Հայաստան երկիրը քո ձեռքերի մեջ։ Խնդրում ենք, Տեր իմ Աստվածյան, առաջինը զարթոնք թող լինի, թող արթնություն գա մեր երկրի վրա, Տեր իմ Աստվածյան, մեր հայության վրա, ովքեր ծնկի չեն եկել, թող ծնկի գան քո առաջ, քո առաջ, բացեն իրանց սրտերը, բացեն քո խոսքի առաջ եւ ծնկի գան, ընդունեն քեզ, Տեր իմ Աստվածյան, փրկություն ունենան, հավիտենականության տոմս ձեռք բերեն, Տեր իմ Աստվածյան։ Խնդրում ենք, Տեր իմ Աստվածյան, մեր սահմանների համար, պահի ու պահպանի, մեր զինվորների համար, վերադարձրու մեր գերիներին, Տեր իմ Աստվածյան, չորացրու ամեն թաց աչքեր, ամեն ծնողների թաց աչքերը, Տեր իմ Աստվածյան, կորուստները, թող կորուստներ չլինեն, Տեր իմ Աստվածյան։ Մենք խնդրում ենք քեզ, արթնացրու մեր երկիր, արթնացրու մեր ազգին, օրհնի այն մարդկանց, ովքեր, Տեր իմ Աստվածյան, մեր երկրում են ապրում, օտար ազգեր, թող նրանց սրտերն էլ բաց լինի, Տեր իմ Աստվածյան, քո համար։ Թող քո լույսը բացվի, Տեր իմ Աստվածյան, մեր երկրի վրա, թող քո խաղաղությունը գա, թող քո ջերմությունը իջնի, թող քո սերը իջնի ու մեր ազգը թող միաբան լինի դարերով հանդերձ, Տեր իմ Աստվածյան։ Բերում ենք այս նաև Ռուսաստան երկիր ու խնդրում ենք Ռուսաստանի համար։ Այո, դու բերել ես մեզ այստեղ, Տեր իմ Աստվածյան, մենք շնորհակալ ենք այս երկրի համար, նրանք ընդունել են մեզ։ Մենք շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Այստեղ էլ է բազմազգ երկիր, Տեր։ Մենք գոհանում ենք այս ազգի համար եւ խնդրում ենք կրկին ու կրկին, թող ապաշխարության հոգին իջնի այս երկրի վրա։ թող խաղաղություն գա, թող ամեն մի օրենք երկրի ղեկավարները, որ պետք է կատարեն, ստեղծվի, թող քո ահով ու վախով, քո կամքի համաձայն լինի։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար, այս երկրի համար, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Ամեն։ Փառք քեզ Տեր Աստված, փառք, փառք, փառք քեզ Տեր։ Փառք քեզ Տեր Աստված, շնորհակալություն քեզ։ Շնորհակալություն, որ դու մեզ գտար, Տեր արքա։ Շնորհակալ ենք ոչ թե որ մենք էինք քեզ փնտրում, այլ մեր ծնված օրվանից դու ամեն մեկից փնտրել ես, Տեր։ Անդադար կանչել ես, մինչև որ Տեր արքա քո ձայնը հասել է մեր սրտին ու մենք եկել ենք քո խաչի մոտ, Տեր։ Շնորհակալ ենք այդ փրկության համար, որ մեզ տվել ես։ Մեծարում ենք քեզ, Հիսուս, օրհնում ենք քո սուրբ անունը։ Ասում ենք. «Փառք քեզ, ամենակարող հզոր Տեր»։ Հալելույա։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Այս երգը իմ սիրած երգերից մեկն է, ամենասիրած։ Ես այս երգի տակ եմ ապաշխարել 93 թվին։ Փառք Աստծուն, կարևոր է, որ մենք խաչի մոտ փրկություն գտնենք, ամեն, որովհետև ուրիշ տեղ փրկություն չկա։ Մեկը փրկությունը գտնում է արաղի շշի մեջ, մեկը գտնում է չգիտեմ ինչի մեջ, այն մեկը մի ուրիշ մի հիմարության մեջ, բայց մենք ունենք մենակ մի հատ ճանապարհ։ Խաչի մոտ է մեր փրկությունը, ամեն։ Տերը օրհնի քեզ, փառք Աստծուն։ Ինձ թվում է, քո ժպիտը կտաքացնի -20-ի տակ եկած քո հարևանին, հա։ Ու կարող եք նստել, հա։ Աստված օրհնի շատ։ Շնորհակալություն։ Փառք Աստծուն։ Փառք Տիրոջը։ Մեր վրա ոչ -20-ն ազդում, ոչ -30։ Առավոտ որ շարժվում էինք, մեքենայի մեջ -23 էր, ինչ էր, չեմ հիշում, 20 քանիս էր, հա։ Բայց կապ չունի, կապ չունի, մենք գալիս ենք Տիրոջ տուն, հա, ինչ ուզում ա լինի, ես ուղղակի հիանում եմ, որ ուզում ա -20 լինի, ուզում ա +30, դահլիճը լիքն ա։ Փառք Աստծուն, էս իրոք փառք Տիրոջը, Աստված օրհնի ամեն մեկիդ։ Շնորհակալություն ամեն մեկիդ, սիրելիներս, փառք Տիրոջը։ Ինչ լավ ա, որ մեր եկեղեցուց միշտ եկեղեցու հոտ ա գալի։ Հա։ Ինձ թվում ա, հասկանում ես ինչ եմ ասում։ Փառք Աստծուն։ Այսօր մի կարևոր թեմայի շուրջ եմ ուզում խոսենք իրար հետ։ Այդ մասին վերջի անգամ 2 տարի առաջ եմ խոսել։ Դա ծոմն ա։ Մենք հիմա ասենց մի քիչ անհասկանալի ժամանակներ ենք ապրում։ Ու լավ ա, որ ամեն մարդ ինքը իրան միշտ պատրաստած պահի, ու դրա մեջ մեծ դեր ունի ծոմը։ Մի քանի բառով ասենք, եթե ովքեր որ չգիտեն դա ինչ ա, ասենք, դա ոնց որ եթե սահմանում տաս, կարելի ա սենց ասել, դա գիտակցաբար հրաժարվել կերակուրից հոգևոր նպատակներով։ Սա կոչվում է ծոմ, երբ որ դու ինչ որ հոգևոր նպատակ ունենալով գիտակցաբար ինչ որ կերակուրից հրաժարվում ես, հա։ Այսինքն հոգևոր նպատակով, ոչ թե նիհարելու նպատակով, այդ դիետան ա, հա, ոչ էլ բողոք անելու, այդ էլ հացադուլն ա։ Հոգևոր, այսինքն դու ինչ որ հոգևոր նպատակ ունես, ինչի համար ինչ ես անում, մարմինը ճնշում ես, որ հոգին առաջ գա, այսինքն մարմնին ամեն անգամ հասկացնում ես, որ իմ մարմնի տերը հոգին ա, այս հոգի, մարմին, շունչի ղեկավարը շունչը չի, մարմինը չի, հոգին ա, հա, որովհետև մենք հոգևորներ ենք, հա։ Աշխարհին ասում են մարմնավոր, մեզ ասում են հոգևոր, մեր տարբերությունը այդ է։ Դրա համար ժամանակ առ ժամանակ մենք մարմնին ցույց ենք տալի իր տեղը, որովհետև մեր համար մեկ թշնամին ձեր քո տեղը պարկով կանող մեքենայով հարևանը չի, հա, կամ ինչ որ ձևով քո մասին վատ բաներ խոսացող մորքուրի թոռը չի։ Մեր համար մեկ թշնամին հենց մեր մարմինն է, որովհետև առաջի տեղը, որտեղով սատանան կարող է մեր հախից գա, կներեք այս բառի համար, էդի մեր մարմինն է։ Ամենահեշտ տեղը, որտեղով սատանան մտնում է մեր կյանք, մեր կյանքը խառնում է, այդ մեր մարմինն է իր ցանկություններով։ Երբ որ մարմնին համոզում է, որ մի բան ցանկանա, ու դրա միջոցով կարողանում է մեզ խառնել։ Իսկ ծոմը, գիտեք, հենց առաջի քայլն է մարմնին տեղը դնելու, մարմնին բացատրելու ով է ստեղ ղեկավարը, հա։ Դրա համար ծոմը մեր կյանքում պիտի շատ կարևոր տեղ գրավի։ Ես ուզում եմ մի քիչ դրա համար խոսամ ծոմից այսօր ու կարևոր ծոմ եմ առաջարկելու քեզ։ Եզրասից կխոսամ։ Եզրասը Աստծո դպիր էր, Աստծո խոսքը լավ գիտեր, բայց գերության մեջ էր, Բաբելոնում էր։ Եւ մի օր թագավորը Աստծո միջամտությամբ իհարկե որոշեց, որ գերություն գնացած հրեա ժողովրդին, որ իրանց վատ վարքի պատճառով Աստված ձեռքերը լվացել էր, Բաբելոնը Նաբուքադոնոսորն եկե բոլորին տարել էր գերության։ Աստված ողորմած գտնվեց հերթական անգամ ու որոշեց հետ բերի ժողովրդին։ Ու գիտեք, ինչն է հետաքրքիր, որոշեց հետ բերի ոչ թե մի կերպ, այլ հետ բերի հերիք չի, թագավորի հրամանով։ Ես Եզրասի 8-րդ գլուխն եմ կարդալու, բայց դուք 7-ը կարա կարդաք, 7-ից սկսած ու դուք կզարմանաք։ Պատկերացնում եք, թագավորը ասում է գնացեք, ու հետաքրքիր մի բան է ասում, ասում է հետները տարեք այն ոսկին ու արծաթը, որ ես ու իմ օգնականները տալիս ենք ձեր եկեղեցին կառուցելու, ձեր տաճարը կառուցելու համար։ Ու հոժարակամ զոհաբերությունները բոլորը, որ ով ինչ հավաքել է տալիս ենք, հետո որ շեշտում է մոտավորապես մենակ 100 տաղանդ ոսկեր, մոտավորապես կես տոննա մենակ ոսկեր, որպեսզի պատկերացնես ինչի մասին է խոսքը։ Կես տոննա ոսկի էր մենակ, մի երկու անգամ ավել արծաթ եւ լիքը լավ թանկարժեք բաներ։ Ու գիտեք ինչ ասում է ամեն ինչի մեջ թագավորը։ Ասում է գնացեք ձեր տաճարի վրա ծախսեք այս բոլոր գումարները, որ մենք տալիս ենք։ Բայց ասում է ազատ եղեք։ Ես քեզ վստահում եմ, Եզրաս ասում է, մնացածը որտեղ ուզում ես ծախսի։ Ես տալիս եմ։ Ես գիտեմ դու Աստծո դպիր ես, Աստծո հոգին կա քո վրա, ասում է ազատ տեղի, ոնց ուզում ես ծախսի։ Ու պատկերացրեք Եզրասի վիճակը, թագավորի ստորագրությունը ձեռը, Բաբելոնից ճամփայ անգե որ գա Երուսաղեմը։ Ու հետաքրքիր մի բան է լինում, այսինքն ճանապարհ դուրս գալուց առաջ հետաքրքիր քարոզ է տանում Եզրասը, քարոզում է ժողովրդին, լսեք ինչ է քարոզում։ Եզրաս 8:21։ Եւ ես այնտեղ Ահավայի գետի մոտ ծոմապահություն քարոզեցի մեր Աստծո առաջին խոնարհվելու համար, որ նրանից հաջող ճանապարհորդություն խնդրենք մեզ եւ մեր ընտանիքների եւ մեր բոլոր ունեցվածքի համար։ Տեսեք, մեծ կայսրություն է, կայսրության ղեկավարը իրան ասել է, այս ամեն ինչը վերցրու մի քանի հազար մարդով, գնացեք Երուսաղեմ։ Էլ ինչ խնդիր ունի Եզրասը։ Ես ու դու որ ունենք ինչ կանենք։ Թագավորի դաբրոն կա։ Ոնց ուզեմ ա։ Գիտեք ինչ, կարա ճամփին գառուտելով գնար առանց մտածելու։ Բայց հետաքրքիր բան ասում, ասում է, ես ծոմապահություն քարոզեցի, որ ճանապարհը հաջող լինի։ Այսինքն Եզրասը լավ գիտեր, որ բաներ կա, որ հոգևորում էլ պետք է լուծել։ Այն որ թագավորը դաբրոն տվել է, հələ դեռ ոչ մի բան չի նշանակում։ Որ թագավորն ասել է այո, դեռ ոչինչ չի նշանակում։ Ու ասում է, ես ծոմապահություն քարոզեցի, ու գիտես ինչ իմաստ ուներ այդ ծոմը, 22 խոսքում գրած է, որովհետև ամաչում էի թագավորից, որ մեզ ճանապարհին թշնամից օգնելու համար զորք եւ ձիավորներ ուզեմ։ Որովհետև թագավորին ասել էինք, թե մեր Աստծո ձեռը բոլոր նրան խնդրողների վրա է բարության համար, իսկ նրա զորությունն ու բարկությունը ամենի վրա, որ թողնում են նրան։ Հետաքրքիր է, պատկերացրեք, շատ մեծ գումար ոսկի ու արծաթ ունեն, լիքը ժողովուրդ են, մի քանի հազար հոգի։ Ու հիմա երկու տարբերակ ունեն։ Դե ճանապարհ է, ճանապարհին այն ժամանակ մեկը ավազակներ է կային, էս էլ կար անկախ նրանից, որ թագավորության մեջ էին։ Հիմա իրանք երկու տարբերակ ունեն, կարան վազեն թագավորի մոտ օգնության, ասեն դե այսքանը տվել ես, մի 100 հոգի էլ, մի հատ հարյուրապետ 100 հոգով տուր, որ մեզ ճանապարհին տանի, հա։ Կամ պիտի վազեին թագավորի մոտ օգնության, կամ գիտես պիտի ինչ անեին, կամ պիտի ծոմով բարձրանային երկինք օգնության։ Ծոմով բարձրանային երկինք, ու ինչ է Եզրասը որոշում։ Ասում է, ես ծոմապահություն քարոզեցի, որ հաջող լինի մեր ճանապարհը, որտեվ ամոթ էր, ասում է, այդքանից հետո ես հավատքի քայլ էի արել թագավորի առաջ։ Ասել էի, մեզ զորք պետք չի, մեր Աստված մեզ կպաշտպանի։ Էսի հավատքի քայլ է։ Երբ որ ինքը կանգնում է թագավորի առաջ, ասում է, մեծ ունեցվածք են տանում, ինձ ճիշտ հասկացի, կարան բոլորին սպանեն, այդ գումարը ձեռներից վերցնեն։ Ինքը կարար ասեր թագավոր, զորք դու հանգիստ գնանք, բայց ինքը հավատքի քայլ անում թագավորի դեմ, ասում է. «Ես Աստված ունեմ։ Պատահական մեկը չի քեզ ասել, որ ինձի թողես գնամ, ես Աստված ունեմ։ Ու իմ Աստված ինձ ճանապարհին կպաշտպանի»։ Բայց գիտեք ի՞նչն է հետաքրքիր, հավատքի քայլը արել, հա, ասում է Աստծո ձեռքը իրան խնդրողների վրա է։ Բայց հիմա պիտի իր արած քայլը ամրագրի երկնքում։ Հիմա պիտի այն ինչ որ արել է, երկնքից դրա պեչատը ստանա։ Թուղթ է տվել թագավորին, Աստված իմ հետ է։ Հիմա այդ թուղթը ուզում է ուղարկի երկինք, տենա պեչատում են թե չէ, կնիքը խփում են վրեն թե չէ։ Ասում է, ես իմ Աստվածը իր ձեռքը բարի է ամեն իրան խնդրողների համար։ Ու հիմա գնում է երկինք, ասում է, դե արեք ծոմ պահենք։ Ծոմ պահենք, որ Աստված մեզ դաբրո տա։ Կներեք ես բառի համար, որ Աստված իր համաձայնությունը տա։ Գիտես շատ քրիստոնյաներ ինչ են անում։ Հավատքի քայլը անում է ու վերջ։ Մնացածը գիտեք ինչ անում։ Շպրտում է երկինք։ Ես հավատում եմ մյուս տարի այս ժամանակ տուն եմ ունենալու։ Հավատաց ինք, հավատքի քայլն արեց։ Դե դու տեղ ոնց ուզում եք այդ հարցը լուծեք, մի տարուց խայտառակ չեք ելնելու մենք ու դուք։ Մի տարուց այդ հարցը լուծեք։ Բա դու ինչ անես։ Հավատքի քայլն արել ես, բա ով գնա կնիքի հետևից։ Ով այդ քայլի հետ կապված սկսի աղոթել, որ Տեր Աստված թող քանդվի ամեն խնդիր, ինձի օրհնի լավ աշխատանքով, թող ճանապարհներ բացվի, հեշտ տարբերակ, լավ տուն գտնեմ, էս անեմ, էն անեմ, ով ծոմ պահի։ Ծոմ պահի, որ ոչ մի սատանայի ծրագիր իր աղոթքի դեմ չդուրս գա, ով իր մարմինը սրբի, կեղտոտ բաներ չանի, սրբության մեջ ապրի։ Գիտեք, այնքան հեշտ է 21-րդ դարում հավատացյալ քրիստոնյա դառնալ չակերտներով, այն որ այնքան են լսել հավատքի քարոզներ, որ ես հավատում եմ սենց ա լինելու։ Ասում ա ու սպասում ա, գիտի կախարդական խոսքեր ասեց, հեսա միանգամից լինար, որովհետև ես հավատում եմ։ Բա ո՞վ ա երկինք գնալու կնիքի հետևից։ Ո՞վ ա իր ասածի համար աղոթելու, ո՞վ ա մաքրելու իր կյանքը, սրբելու իրան, հեռացնելու իր բերնից անեծքը։ Ես հավատում եմ, ես բժշկի չեմ գնալու մինչև մյուս տարի բժշկվեմ։ Մա ի՞նչ ես անում, որ հավատում ես։ Լավ ասեցիր, լավ ա որ ասեցիր, հավատքի քայլը ասեցիր։ Բա կնիքը ինչ որ քայլ անում ենք, թե չէ։ Գիտեք ինչ են շատ քրիստոնյաներ հիասթափվում։ Ես հավատա ինձ 35 տարվա մեջ այնքան հիասթափված քրիստոնյա եմ տեսել, որովհետև մի օր հավատում ա, որ մյուս տարի ամուսնանալու է, մի տարի սպասում ա, չի լինում, սպասում ա, ոչ մի բան չի անում, որովհետև ինքը հավատացել ա, որովհետև իրան ասել են, եթե հավատաս էլ ոչ մի բան մի արա, կգա։ Կարևորը հավատաս։ 3 տարի սպասել ա ֆինանսների համար, պարտքերը ավելի ա շատացել, 5 տարի սպասել ա հիվանդության համար, հավատացել, հավատացել, հավատացել ա, հիմա 3 հատ ուրիշ հիվանդություն ունի, որովհետև նստել հավատում ա մարդը։ Այս մարդը Եզրասը ինքը իրավունք ուներ, ասել էր բոլորի աչքի առաջ. Իմ Աստված մեզ կպահի ճանապարհին։ Թագավորին ա ասում, ես կարիք չունեմ քո զորքի, դու մտածում ես, որ դու զորք ունես, դու ավելի ապահով ես, քան թե ես, որ զորք չունեմ, բայց Աստված ունեմ։ Արի տես, որ տարբերությունը շատ մեծ է, ես կարիք չունեմ։ Հավատքի քայլ ա անում, բայց դրանով ոչ թե սահմանափակվեց։ Եկել ա տուն, ասում ա, տղեկ, բան եմ ասել, սրա տակից դուրս գալ ա պետք։ Արեք, խնդրենք, որ Աստված երկնքից կնիք տա, որ հանգիստ ապահով մեր ընտանիքներով գնում ենք։ Այս ուղղակի խոսք քեզ, էլի, եթե ինչ որ հավատքի քայլ ես անում, դու հավատացյալ ես, շատ լավ որ հավատքի քայլ անես։ Հռչակում անես, ասես սենց ա լինելու, ես հավատում եմ, էս ա լինելու, ես հավատում եմ, էս ա լինելու, երեխես ա սենց լինելու, ես սենց եմ լինելու, ֆինանսներս ա լինելու, առողջությունս ա լինելու, նոր տուն մի հատ ստեղ եմ մնալու, մի հատ Պուերտո Ռիկո, մի հատ Երևան, ինչ ուզում ես հավատքի քայլ արա, բայց շուրթերով չէ, հավատքի քայլ այստեղից ա գալիս։ Բայց մի հատ խնդրանք, քայլը արել ես, թղթերը երկինք ուղարկի։ Թղթերը, որ կնիքը խփեն, հետ ուղարկեն, հա։ Այն որ ասում ես, հող ենք առել, պրոյեկտ ենք գծել, սպասում ենք քաղաքապետարանը հաստատի։ Դու ինչքան ուզում ես գծի սիրուն պրոյեկտներ, եթե երկնքից հաստատած չի, քաղաքապետարանը կնիքը չի դրել։ Ինքը գիտեք ինչ է կոչվում, անօրինական կառույց ենթակա է քանդման։ Հասկացանք, չէ՞։ Դրա համար երբ որ մի բան ես ուզում երկնքից, երկինքը ժլատ չի, ինքը պատրաստ է ինձ ու քեզ օրհնելու։ Հա, Աստված միշտ է պատրաստ է մեր խնդրանքները լրացնելու, մեր հավատքի քայլերին պատասխանելու, որ մեր հավատքը ավելի ուժեղանա, բայց կարևոր մի բան. հենց հավատքիդ հռչակումը արեցիր, սկսի արդեն քայլերը ուղղել։ Ծոմ, աղոթք, կարդալ, մաքրել կյանքդ, որ այդ ինչքան հնարավոր է շուտ ընդեից կնինքը պատասխանը ստանաս։ Ու այս մարդը հավատքի հռչակումն արել է, ֆինանսները կա, ժողովուրդը կա, քահանաները կան, ամեն ինչ պատրաստ է։ Գնում են տաճարը, վերականգնեն, կառուցեն ու սկսեն ծառայություններ։ Անգամ թագավորը ասել է, այնքան գումար եմ տալի, որ երկար ժամանակ ինչքան ուզում ես զոհեր արա տաճարում, ինչքան ուզում ես կենդանի մորթի, ամեն ինչ պատրաստել եմ քո համար, գնա արա։ Բայց մեկը ասում է, մենք ծոմ պահեցինք, որ Աստծո ձեռքը մեր վրա լինի, որովհետև մենք խնդրում ենք իր համար, բարության համար։ Մենք խնդրում ենք իրան։ Հիմա գիտես, այս տարի, սենց ասեմ, տարին տարու վրա ամեն ինչ ավելի խելակորույս է դառնում։ Դուք նկատում եք։ Ամեն ինչ ավելի անհասկանալի է դառնում։ Ես ասեցի անցած անգամ, որ ինչ որ մկրատ եմ տեսնում, որ քարտեզներ է կտրում, երկրներ է կտրտում տարբեր տեղերում։ Ու այդ մկրատը իրոք արդեն ձեռառնելու աստիճանի գործում է, որովհետև մարդիկ խոսում են արդեն էլ չեն էլ ամանչում։ Ոնց որ գիտես ինչ սենց լինի, փախե-փախ են ասում, չէ՞։ Դե լավ, էդի քեզ ես ինձ, դու եսի վեկալ, դու են վեկալ, դու են վեկալ։ Ինչ որ այսպես խոսակցություն է գնում կուլիսների հետևում։ Ինչ որ տզզ այսեն ձեն է գնում, որ հեսա տրաքելու է։ Ու այս աննորմալ աշխարհում, սենց ասեմ, շատ կարևոր է, որ մենք մեր Աստծո ձեռքը խնդրենք մեր կյանքերում, մանավանդ ամբողջ տարվա համար, որ Տեր Աստված թող քո ձեռքը մեր հետ լինի, կապ չունի ինչա կատարվում աշխարհով մեկ, հա? Կապ չունի, որովհետև լավ, չեմ ասի, բաներ կա չեմ ուզում ասեմ, բայց հաջողված տարի ունենալու համար մեզ մի քիչ պետք է ծոմ վերցնել, սիրելիներս։ Եվ ես այսօրվա խոսքը վերնագրել եմ սենց՝ անընդմեջ ծոմ։ Եթե մեր բառերով ասենք, ցմահ ծոմ։ Ինչ որ դաժան բան է, չէ՞։ Ինչ ա նշանակում ցմահ ծոմ։ Այսօրվանից էլ հաց չենք ուտում։ Տան գդալները, ափսեները տալիս ենք հարևաններին։ Ձողիկ ենք վերցնում, մենակ դսից օդ քաշենք, օդով սնվենք, հա։ Չէ, սիրելիս, լրիվ ուրիշ բանի մասին եմ խոսալու։ Ուղղակի ուզում եմ կարդամ մի քանի ծոմի հետ, ծոմի տված արդյունքների մասին տեղեր գրքից, թե ինչ կա տալիս մեզ, երբ որ մենք ծոմի մեջ ենք, ինչ կարա մեր հետ լինի։ Տեսեք, Մատթեոս 6:17, ասում է. «Բայց դու ծոմ պահելուց գլուխդ օծի», Հիսուսի խոսքերն է, «գլուխդ օծի եւ երեսդ լվա, որ մարդկանց ծոմ պահող չերևաս, այլ քո հորը, որ ծածուկում է, եւ քո հայրը, որ ծածուկ տեղը տեսնում է, հայտնապես կհատուցանի քեզ»։ Գիտեք ինչ է ասում Հիսուսը աշակերտներին։ Լեռան քարոզի մեջ է, սովորացնում է։ Ասում է, անկեղծ ծոմը Աստված արագ պատասխանում է։ Երբ որ անկեղծ սրտից մաքուր ծոմ է, Աստված արագ է պատասխանում, սիրելիներս։ Հա, միանգամից պատկերացրու, ասում է, դու կգնաս կմտնես քո սենյակը, ծածուկ տեղը գաղտնի կասես, ծոմ պահես, կասես՝ Տեր Աստված, ծոմ եմ պահել, որ այս մի ամիսա երազում եմ բորշ ուտեմ։ Թող կնիկս բորշ սարքի, էլի։ Մեկ է դուրս ես գալի, տեսնում ես կինդ ասում է, նսի նոր շուկայից եկա, չգիտեմ խի միս եմ առել ավարի։ Հայտնապես ասում է կհատուցանի, դու ծածուկ տեղը ասեցիր, Աստված հայտնապես հատուցանում է։ Ամեն հարցերում, հա, եթե անկեղծ ծոմը Աստված տեսնում է, ոչ թե ծոմ պահեմ, որ Աստծուն մանիպուլյացիա անեմ, չես տենում, տանջվում ենք, մի բան արա տեղ երկնքում։ Աստված մանիպուլյացիաների չի ենթարկվում։ Մեր նման չի, չէ, որ երեխեքը գիտեն ոնց մանիպուլյացիա անեն ու սկսում են ներվերը քաշել իրանց կողմը։ Ու դու ասում ես, լավ, ավելի լավ է տամ, չղժա։ Չէ, ավելի լավ է ինքը ղժա, դու նստես հանգիստ, նայես իր դեմքին ու սուրճ խմես, որովհետև ինքը երկու անգամ ղժալու է ու հասկանա, չանցավ։ Եթե երեխան ջոգում է, որ անցավ, քաշվեցիր ամբողջ կյանքդ։ Հիշի այդ բանը, հա։ Երեխան պիտի հասկանա, որ մամայի, պապայի մոտ չի անցնում, բայց ախր իրան շատ եմ սիրում, իր արցունքները չեմ կարում տեսնեմ, է։ Նայ, երկու տարբերակ կա, կամ դու փոքր ժամանակ իր արցունքներն ես տեսնելու, կամ մեծ ժամանակ ինքը քո արցունքները։ Հա, որոշողը դու ես։ Եթե, այսինքն, դիմանաս այդ արցունքներին, շատ շուտ խելքի կգա երեխան, էլի։ Գնանք առաջ, Հովել 2:11։ Տեսեք ինչ է ասում Հովել մարգարեն։ Եւ Տերը պիտի տա իր ձայնը, մեր օրերի մասին է խոսում։ Իր ձայնը իր զորքերի առաջին, որ շատ մեծ է նրա բանակը, որովհետեւ զորավոր է իր խոսքը կատարողը, որովհետեւ մեծ է Տիրոջ օրը եւ շատ ահեղ, եւ ով կարող է դիմանա նրան։ Տեսեք, Հովելն ասում է, գալիս է Աստծո օրը, ահեղ օրը, ով կարա դիմանա։ Գալիս է այդ օրը, ու այդ օրը գիտես ինչ, այդ օրվա այդ քամին հոտը արդեն բերել է երկրի վրա։ Թե այս մարգարեն, երբ որ գրում էր 2500 տարի առաջ։ Այսօր այնքան է իրականացել, այսօր երևի Աստվածաշնչի, գիտեք, վերջի մի քանի տարում Աստվածաշնչի մարգարեությունները այնքան ավելի շատ են իրականացել, չէ, մինչև այդ ամբողջ ընթացքը երևի։ Որովհետև ինչ գրած է կամաց-կամաց մենք տեսնում ենք։ Ու ասում է գալիս է Աստծո օրը, ով կարա դիմանա, եւ հաջորդ խոսքում ասում է. սակայն հիմա էլ ասում է Տերը, դեպի ինձ դարձեք ձեր բոլոր սրտով, ծոմով, լացով, սգով։ Պատռեք ձեր սրտերը, ոչ թե ձեր հանդերձները, եւ դարձեք դեպի ձեր Տեր Աստվածը, ըստ որում ողորմած, գթած, երկայնամիտ, բազմողորմ եւ զղջացող է չարիքի համար։ Տեսեք ինչ է ասում, ասում է, եթե դու անկեղծ ծոմ պահես, Տիրոջ բարկությունը քո վրա չի ազդելու։ Արի պատրաստվենք դրան, հա, ես ուզում եմ այսօր մի քիչ տեղեր կարդամ, ծոմից խոսամ, ուզում եմ եկեղեցին մի քիչ ավելի խորը մտնի ծոմի մեջ։ Հա, ոչ միայն ծոմի, այս տարի ընդհանրապես համել ուզում եմ քեզ կոչ անեմ, վերցնես, եթե չես կարդում, թեկուզ վաղվանից, որ ամսի 1-ն է փետրվարի, ամբողջ Աստվածաշունչը ծրագիր դնես, տարվա մեջ կարդաս։ Հա, որոշ տեղեր արդեն մենք գրուպաներում սա գցել ենք, բայց լավ կլինի ամբողջ Աստվածաշունչը այս տարի մի հատ կարդաս։ Ես մեկ-մեկ զարմանում եմ, որ խոսում եմ հավատացյալների հետ, 5 տարի է, 10 տարի է հավատացյալը, գիրքը հələ չի կարդացել մինչև վերջ։ Բա որ մեկը գա քեզ ասի, լսի, Մովսեսը ինչի ապտակեց Աբրահամին։ Որ չես կարդացել, ինչ իմանաս, որ այդ մարդը սուտ է խոսում։ Ասես Աբրահամը ուր, Մովսեսը ուր։ Իրարից քանի հարյուր տարի առաջ են ապրել։ Հասկանում եք, երբ որ գոնե մի անգամ չես կարդացել գիրքը, չգիտես ինչի մասին է, մի մեկ-մեկ ստեղ բեմի վրա ես տեսնում ինչ է գրվում, քեզ հեշտ է խաբելը։ Դրա համար լավ կլինի գոնե մի անգամ այս տարի վերցնես փետրվարի 1-ից մինչև տարվա վերջ, ասես դեկտեմբերի 31-ին Հայտնության գիրքը բացում եմ, փակում եմ, ասում եմ հալելույա, պրծանք։ Կարաս ավելի շուտ պրծնես։ Բայց ուղղակի եթե կուզես կարդա, փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Գալիս է այդ օրը, գիտես, մենք պիտի պատրաստ լինենք ու ծոմը շատ լավ բան է մարմինը պատրաստելու համար։ Մատթեոսի ավետարանում մի հատ պատմություն կա, աշակերտները չկարացան դևին հանեին, Հիսուսը հանեց երեխայի մեջից, էպիլեպսիայի հոգով բռնված էր, ընկած փրփրում էր եւ այլը։ Երբ որ հանեց, ասացին՝ խի չկարացանք, Հիսուսը մի բան ասաց, ասեց Մատթեոս 17:20, բայց այս ցեղը դուրս չի գա, եթե ոչ աղոթքով եւ ծոմով։ Եթե հետ կարդանք ես, ասում է, այս ցեղը դուրս չի գա աղոթքով, եթե ոչ աղոթքով ու ծոմով։ Եթե հետ կարդանք, մի պարզ բան ենք հասկանում, որ դևերը վախենում են ծոմ պահող մարդուց։ Իրանք վախենում են։ Ոչ միայն դրսի դևերը, մարդու ներսի դևերն էլ են վախենում, երբ որ մարդը ծոմ է պահում։ Ու ամեն ինչ անում են, որ չպահի։ Գիտեք, ինձ հաճախ չէ, բայց շատ մարդիկ են մոտեցել շատակերությունով բռնված։ Շատակերության հոգին ամենավախենալուն իր համար ծոմ պահող մարդն է։ Երբ որ ծոմ ես վերցնում, ամենահեշտ ձևն է, որ ինքը քեզ թողի։ Երբ որ դու մարմնիդ ասում ես, լսի, այ բգլիկ, հերիք չի, այսօրվանից սկսած դու տեսնելու ես, ով է մեր տան շեֆը։ Մեր տան ղեկավարը հոգին է, մարմինիկ ջան, կապ չունի, որ դառնես 146 կիլո, մարմինիկ ջան, դու պիտի ենթարկվես հոգուն, որը որ մի քանի գրամ էլ չի, որովհետև ինքն է այս տան գլխավորը։ Այ երբ որ ծոմ ես պահում, ու պատկերացրու մարմինը պատերին է տալի իրան, վախ, կույրաղիքս, վայ ստամոքսս, վայ չգիտեմ ինչս, ամեն ինչ ցավում է, մի բան արա, գոնե մի քիչ կլինի, մի քիչ, մի քիչ։ Ասում ես լռել, ստեղ հոգին է որոշում, երբ կապսեմ, այն ժամանակ է կուտես։ Արդեն իշխանությունը դևի գնում է քո կյանքից։ Թե չէ կարող է 20 անգամ գնաս մի հատ աղոթեք, եսի գնա։ Բա դու ինչ անես։ Կնիքը այնտեղ վերև խփելու համար բան պիտի անես։ Հա, ծոմը շատ լավ միջոց է, ասում է, այս ցեղը դուրս չի գա, որ եթե ոչ աղոթքով ու ծոմով։ Մի հատ ուրիշ պատմություն կա, երբ որ աշխարհիկ, կարելի ասել, հռոմեական հարյուրապետը, բայց Աստծու հետ փնտրող, Իսրայելում է, աղոթք անում Աստծուն։ Գիտեք ինչ է, հրեշտակ է երևում իրան։ Հրեշտակ է երևում ու հետաքրքիր է, թե ինչի, որտեղից։ Գործ Առաքելոց 10:30-ում է գրած։ Եւ Կորնելիոսը ասեց. 4 օրից առաջ մինչեւ այս ժամը ծոմ էի պահում։ Պատկերացնում եք, աշխարհիկ հարյուրապետը ծոմ է պահում։ Ուզում է, փնտրում է Տիրոջ, ուզում է հասկանա, լսի, այս իսրայելացիք ուրիշ են, իրանք ինչ որ ուրիշ Աստված ունեն, ինձ էլ է պետք այդ Աստվածը։ Ես էլ եմ ուզում հասկանամ, էս ինչ Աստված է, սրանց մոտ մի հատ ուրիշ բան կա, որ մեր մոտ չկա։ Սկսել է աղոթք անել, գրած է, այս ժամին ծոմ էի պահում, եւ 9-րդ ժամին իմ տանը մեջ աղոթք էի անում, եւ ահա մի մարդ կանգնեց իմ առաջ սպիտակ հանդերձներով ու ասեց։ Ու ասել էր, գնացեք, այսինչ տեղը մարդ ուղարկի, Պետրոսին կկանչեն, քեզ կասի, ով եմ ես, Հիսուսն էր ասել։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր։ Տեսեք, ծոմը ճանապարհ բացեց, որ այս մարդը երկնքի հետ հանդիպում ունենա։ Ինքը կարար ուղղակի հա նայեր կողքից, ասեր, հա ոնց որ սրանց Աստվածը լավ Աստված է, իրանք ավելի լավ են հավատում։ Ոնց որ այսօր խափնված քրիստոնյաներն ասում են, մուսուլմանները ոնց են հավատում, այ դրանց հավատքը մենք ունենանք։ Մուսուլմանները հավատք չունեն, մուսուլմանները վախ է։ Չկա անդե հավատք։ Իրանք անում են, որովհետև եթե չանեն, իրանց մոտ ասվում է, որ կպատժվեն, չեն գնա երկինք։ Դրա համար որ 5 անգամ չոքում են, որ հանկարծ բաց չթողեն երկինք։ Անդե հավատք չկա, անդե սեր չկա։ Ա մի խառնեք, մի խափնվեք այդ հեքիաթներին։ Այս վերջի տարիներս ահավոր է, ես չեք պատկերացնում հայ երիտասարդ աղջիկ ու տղաները մասսայական ոնց են դառնում ստեղ հենց մուսուլման։ Իրանց ընկերները դպրոցից խաբում տանում են, սկի ծնողները խաբարը չեն։ Տանում են իրանց մոլաների մոտ, խաբում, համոզում են, կրոնը փոխում են։ Տարիներով չեն իմանում ծնողները, որ այդ երեխան էլ այդ հավատքի չի։ Որովհետև կարողանում են խաբել։ Մերը ուժեղ է, մեր ընդ հավատք չկա, սիրելիս։ Էդի վախ է։ Տեսեք, Կորնելիոսը փնտրում էր Տիրոջը ու Աստված եկավ իր հետ հանդիպեց ծոմի միջոցով։ Մարդը որոշել էր, ես իրոք հոգևոր դաշտ եմ ուզում դուրս գամ։ Մի անգամ մոտեցան փարիսեցիները, թազա բան էին ուզում Հիսուսի վրա բռնեին, էլի, ասես նայեն տնան, ինչ որտեղից կարելի է բռնվել։ Մոտեցան Հիսուսին, տեսեք, Մարկոսի 2:18-ում է գրած։ Եւ Հովհաննեսի աշակերտները եւ փարիսեցիները ծոմ էին պահում եւ եկան նրան ասեցին. «Ինչի Հովհաննեսի եւ փարիսեցիների աշակերտները ծոմ են պահում, բայց քո աշակերտները ծոմ չեն պահում»։ Ես պատկերացնում եմ էլի մեր տղեկի վիճակը այդ 12 առաքյալի։ Սա օրը Հիսուսի հետ ուտել խմելու։ Պատկերացնում եք, օրը մի հատ հրաշք, մեկի աչքերն է բացվում, մեկը քաղցկեղ, մեկը խոսում է, ամեն օր լիքը հրաշքներ, ինչքան մարդ կհրավիրի տուն։ Չէ, ինչքան մարդ կասի, խնդրում եմ, այսօր գոնե 2 րոպեվ մտեք։ Ու աշակերտները միշտ քեֆի մեջ են։ Ու մեկ էլ կողքից մեկը գալի ասում է, այս ձերոնք երբ պիտի ծոմ պահեն լավ, սենց ոնց կլինի, նորմալ է, հլնդը նայ։ Հովհաննեսի աշակերտները ծոմ են պահում, փարիսեցիները ծոմ են պահում, այս ինչ վիճակ է։ Գիտեք ինչ ասում Հիսուսը։ Եվ Հիսուսը նրանց ասեց. «Միթե կարող են հարսանիքի որդիները ծոմ պահել, քանի որ փեսան նրանց հետ է, քանի որ փեսան իրանց հետ ունեն, չեն կարա ծոմ պահեն»։ Գիտեք ինչ ասում։ Ասում է, որտեղ եք տեսել մարդ գնա հարսանիք ու հաց չուտի։ Ասում է, հարսանիք է, փեսան հետները քեֆի մեջ են, դու ինչ է, չեն կարա պահեն։ Հիսուսը օֆիցիալ հայտարարում, ասում է, իրանք չեն կարա ծոմ պահեն։ Իրանք իմ հետ քեֆի մեջ են։ Քանի ես երկրի վրա եմ, ասում է, իրանք իմ հետ քեֆի մեջ են, փեսան իրանց հետ է ու չեն կարող ծոմ պահել։ Բայց 20-րդ խոսքում կարևոր բան է ասում։ Բայց օրեր կգան, որ փեսան նրանցից վեր կառնվի, եւ ապա այն օրերում ծոմ կպահեն։ Ասում է, հիմա չեն կարա ծոմ պահեն, բայց օրեր կգան, երբ որ փեսան իրանցից կվերցվի, այդ ժամանակ պիտի պահեն։ Ու ես քո համար բարի լուր ունեմ, այդ օրերը եկել են, սիրելիս։ Այդ օրերը արդեն 2000 տարի է եկել է։ Հա։ Փեսան իրանց հետ չի։ Հիմա փեսան գնացել է, գիտես ինչ արեց փեսան։ Փեսան աշակերտներին սովորացրեց այս երկրի վրա քեֆ անել, հարսանիք անել իր հետ։ Հիմա գնացել է, փեսան էլ մեր հետ չի, որ տեղ է պատրաստում, որ երկնային հարսանիքի մեզ սովորացնի, ցմա, հավիտյան։ Հա հիմա մեր հետ չի, հիմա մեր ժամանակն է մեզ ցույց տալու։ Քանի Հիսուսը երկրի վրա էր, աշակերտներին շատ ցույց տալու բան չկար։ Իրանք անունները աշակերտ էր։ Աշակերտը ո՞վ է, որ սովորում է ինչ պիտի անի։ Հա հենց Հիսուսը գնաց, աշակերտից վերածվեցին առաքյալների։ Մարդիկ, ովքեր գնում են Հիսուսի գործը անելու, ոչ թե սովորելու, հա։ Հիմա տեսեք, Հիսուսը գնացել է ու Հիսուսի խոսքերով ծոմ պահելու ժամանակն է։ Ու ես մի հատ կարևոր բան եմ ուզում ասեմ։ Ես ոչ թե ուզում եմ ծոմ պահենք, ուզում եմ մտնենք ծոմի մեջ։ Ծոմ պահելը գիտես որն է, որ 3 օրով ես ծոմ եմ պահել։ Ինչ որ մի հատ խնդիր կա, 3 օրով ծոմ ես պահում, այդ խնդրի համար աղոթում ես, կամ խնդիր չկա, ուղղակի մի ծրագիր կա, ծոմ ես պահում, կամ ուղղակի ունես ծոմի կյանք, ամեն օրինակի համար ամեն շաբաթ ենթադրենք եկեղեցի գալուց ծոմով ես գալի, հաց չես ուտում, ենթադրենք ամբողջ օրը 4 ծոմ ես։ Ծոմերը տարբեր են, ասենք, լինում է 4 ծոմ, ով որ չգիտի, այսինքն 4 նշանակում առանց ջրի, առանց հացի, ընդհանրապես եթե այդպիսի ծոմ ես պահում, լավ է մի 3 օր հաց չուտ, 3 օրից ավել չպահես հաց ուտել ու ջուր խմելը, հա, որովհետև մի քիչ վտանգավոր է դառնում, երբ որ 3 օրից հետո էլ ջուր չես խմում։ Ջուրը մի քիչ մարդու օրգանիզմի համար մի քանի օր է, հա։ Ու եթե տենց հանկարծ որոշում ես եռօրյա ծոմ պահես չոր, լավ է սկզբից մի օր շուտ եւ վերջում մի օր հետո մի իրք հյութեր խմես, էլի, միանգամից չմտնես ու միանգամից դուրս գաս։ Մենք սովոր ենք, հենց ծոմը պրծնում է, սառնարանը դատարկվում է 5 րոպեում։ Դա շատ վտանգավոր է, չի կարելի։ Թե զգուշ մտնում ես ծոմում ես, զգուշ դուրս ես գալի, եթե չոր ծոմ ես պահում։ Կարաս ջրով ծոմ պահես, այսինքն հյութեր օգտագործում ես կամ ջուր օգտագործում ես կամ սուրճ օգտագործում ես, բայց չես ուտում ոչինչ մի քանի օր, դա կարաս ավելի երկար, կարաս մի օր, կարաս կես օր։ Ընդհանրապես շատ հեշտ է, եթե ծոմ չես պահել, չոր ծոմի մասին է խոսքը։ Այսօր երեկոյան, ասենք, 6-ին սկսես, վաղը երեկոյան 6-ին վերջացնես։ Հրեական ոճով մոտենաս հարցին, էլի, այսինքն այտենց հաշվես այս ժամից այս ժամը, որ ավելի հեշտ է լինում, որ սովորացնես քեզ։ Բայց ծոմի կյանքը կարևոր է, սիրելիս, որ դու քեզ սովորացնես ու ունենաս քո համար ծոմի ժամանակներ։ Բայց ես հիմա այդ ծոմի մասին չեմ խոսում։ Ես այսօր ուրիշ բանի մասին եմ ուզում քո հետ խոսամ։ Ես այսօր ուզում եմ քո հետ խոսամ ցմահ ծոմի մասին։ Ինչ է սա նշանակում։ Տեսեք, կա ջրով ծոմ, կա չոր ծոմ ու կա մասնակի ծոմ, ոնց որ Դանիելը 21 օր պահեց, գրեց համով բաներ չեմ ուտում, այսինքն չոր հաց եմ ուտում, ենթադրենք հաց ու պանիրով 21 օր յոլա եմ գնալու։ Ես գիտես ինչ ծոմի մասին եմ ուզում քո հետ խոսամ։ Ես տեսեք, արդեն երրորդ տարին է, չորրորդն է արդեն գալի, հա։ Երրորդ, չորրորդ տարին է արդեն, հա։ Ես իմ վրա անձնական վերցել եմ դա, ոչ միտեղ չեմ տեսել, չեմ կարդացել, չեմ էլ իմանում արդյոք երբևէ մեկը տենց բան արել է, թե չէ։ Ես եմ որոշել, ես եմ սկսել անել։ Ու ես քեզ ասեմ, ես իմ մարմնի վրա մեծ տարբերություն եմ զգում։ Գիտեք, ես ինչ եմ արել, ես մտել եմ ցմահ ծոմի մեջ։ Արդեն երևի չորրորդ տարին է։ Ինչ է սա նշանակում։ Ես ամեն տարի որոշ բաներից հրաժարվում եմ, որ սիրում եմ, ոչ թե չսիրած։ Հա, օրինակ պանիր չես սիրում, ասում ես, ես մինչև կյանքի վերջ պանիր չեմ ուտելու, բայց զզվում ես, որ սեղանին ելնում ես, քիչ ես մոտենում սեղանին։ Էդի ծոմ չի։ Էդի ոնց որ դու քո страխովկան ես անում, այդ ոչ մի կապ չունի երկնքի հետ։ Բայց գիտեք, ես ինչ եմ անում։ Ամեն տարին, որ սկսվում է, ես ասեմ, Տեր Աստված, ահա, այս տարի ենթադրենք, կարտոֆիլ չեմ ուտելու, այս ինչ միսը չեմ ուտելու, ասենք, ձավարեղեն չեմ ուտելու, հյութ չեմ խմելու կամ թխվածք չեմ ուտելու, կամ միրգ չեմ ուտելու, մինչև տարվա վերջ։ Տարվա վերջը հենց վերջանում է, գիտեք ինչ եմ անում։ Մինչև նորը չսկսեմ, սա հինը չեմ թողում, որ ես միշտ ծոմի մեջ լինեմ։ Ես որոշել եմ ամբողջ կյանքս ծոմ լինեմ, մասնակի ծոմ, բայց ամբողջ կյանքիս ընթացքում չլինի նենց օր, որ ես ամեն ինչ կարամ ուտեմ։ Ճիշտ է, մի քիչ դժվար է սկզբից, ամեն անգամ առաջի մանավանդ ամիսը, երբ որ նոր բան ես փոխել, ամեն անգամ այդ բլյուդաները, որ գալիս են, պիտի հասկանաս տունը ինչ են սարքել, սրա մեջ էսիկա չեմ կարա ուտեմ, սրա մեջ էս, բայց այնքան հաճելի է, այնքան հաճելի է, որ դու միշտ ծոմի մեջ ես։ Դու մշտական ծոմի մեջ ես, այսինքն տարին ֆռում է, դու ծոմի մեջ ես։ Ու ես քեզ խորհուրդ կտամ, ինքը, տեսեք, ես իմ կյանքի վրա ինչ եմ զգացել։ Այս տարի մեր մոտ խաղաղվելու տարի է, չէ՞։ Հիշում եք։ Դուք չեք պատկերացնում, ես ոնց եմ խաղաղվել այս մի քանի տարվա մեջ։ Ես իմ վրա զարմանում եմ։ Ավելին ասեմ ձեզ, մի քանի տարվա մեջ իմ ներվայնանալու, գլուխս պատերին տալու, գոռալու առիթները գնալով շատ արագ շատացել են։ Ոչ թե իրավիճակներն է թուլացել, ես խաղաղվել եմ, ամեն ինչ շատ ավելի բարդացել է։ Ինձ այն որ ասում է ջղայնացնողների թիվն էլ է հազարապատկվել, գնալով ամեն օր սենց աճում է, խնդիրներն էլ են աճում, բայց գիտեք ի՞նչն է հետաքրքիր։ Ես եմ խաղաղվում։ Մեն որ ասում է վեճս չի։ Հա, ոչ թե անդարդ կեկելի պես վեճս չի, խաղաղվում եմ, ու այդ ծոմի արդյունքն է, ես զգում եմ, որովհետև ես, դու պատկերացնում ես, ես արթնանում եմ, ծոմի մեջ եմ արդեն, միշտ, ամեն օր, ամեն օր, ամբողջ տարին, տարին վերջանում է, սատանան ասում է, ըհը, տենաս կմոռանա, թե չէ, չեմ մոռանա, թազա բան եմ մտածում։ Ու ամեն անգամ չեմ ասում այն պանրի պատմությունը։ Նայում եմ այս տարի ինչ, օրինակ 2 տարի կարտոֆիլ ընդհանրապես չեմ կերել։ Մի տարին անցավ, ասեցի, բայց ախր շատ եմ ուզում կարտոշկա ժարիտ։ Ասի, որ շատ եմ ուզում, այ այս տարի էլ չեմ ուտի ուրեմն։ Հասկանում եք խնդիրը որտեղ է, հա։ Այսինքն դու մշտական քեզ կոտրում ես։ Էս գիտեք ինչ, ոչ թե ասում եմ, որ ինձ, վայ, տեսեք ինչ լավն է ինքը, չէ, ես ուզում եմ քեզ պրակտիկ բան ասեմ։ Ինքը ինչքան է գործում։ Ինչքան է գործում, երբ որ դու արդեն տեսեք, ես արդեն որոշել եմ, մինչև մահանալուս օրը ես ծոմից դուրս չեմ գալու։ Մասնակի ծոմից, չեմ ասում, որ ամեն օր չոր ծոմ եմ։ Մասնակի ծոմից, ընթացքում ես իմ ծոմերը ունեմ ուրիշ։ Ես կարամ օրերով հաց էլ չուտեմ, ես կարամ շաբաթներով ես իմ ինչ էլ չուտեմ, 3 ամսով ուրիշ բան էլ չուտեմ եւ այլ եւ այլը։ Բայց ամբողջ տարվա համար ես իմ ծոմը ունեմ, այսինչ բաներից հրաժարվում եմ։ Ու ես ընթացք, ամբողջ ընթացքի մեջ գնալով խաղաղվում եմ։ Ինչը որ շատ կարևոր է մեր կյանքում։ Հա, գնալով խաղաղվում եմ։ Դրա համար քեզ էլ եմ ուզում կոչ անեմ, սիրելիս, էլի։ Գնաս տուն, չեմ ուզի ինչ որ էմոցիաների վրա։ Գնաս տուն, վաղը փետրվարի 1-ն է։ Ասես Տեր Աստված, ինչ ես չեմ կարա մտնեմ ցմահ ծոմի մեջ։ Ինչ է ինձնից գնում։ Սկսի թեթև բաներից։ Չգիտեմ, այս տարի կարաս, ասենք, կամպոտ ու հյութ չխմես, եթե շատ ես սիրում, ինչ որ մի բան։ Կարաս ինչ որ միս չուտես, ասենք, այս տարի խոզի միս չեմ ուտելու։ Նայում ես չալաղաջին, ասում ես, այս տարի քեզ չեմ ուտելու էլ։ Հա։ Սկսի թեթև բաներից, բայց գիտեք, բան կփոխվի, դու ինքդ կզգաս բան է փոխվում։ Այս աշխարհը գնալով աննորմալանում է։ Եթե դու գնալով չխաղաղվես, ինքը մտցնելու է քեզ իր հոսանքի տակ, խաբի, միտեղ խառնվես իրար, միտեղ սխալ քայլ անես, միտեղ չգիտեմ ինչ անես, կործանի։ Այս աշխարհը տեսնում եք ինչ անում, օր այսպես տատանումներ է ամեն օր։ Դու ոչ մի բան, գիտեք, բոլոր անալիտիկները աշխարհի գլուխներից բռնած են։ Ինչ անալիտիկ անում, ասում են, բայց աննախադեպ բան տեղի ունեցավ։ Է բա պիտի ունենա, որովհետև մենք աննախադեպ օրերում ենք ապրում։ Մենք աննախադեպ բախումների առաջ ենք կանգնած հենց հիմա։ Ու այս ամեն ինչի մեջ, գիտես ինչ, այն ներքին խաղաղությունդ ամենաթանկն է, որ այդ ամեն ինչի մեջ դու հանգիստ նայում ես իրավիճակին ու ասում ես, հա Տեր Հիսուս, տենց էլ ասել էիր, էլի։ Բա ինչ պետք է սպասեինք, ինչ ասել էիր, որ հեսա բոլորի թևեր եմ տալու, բաբշկայի նման թռնեք, հաճույքներ լինի կյանքը։ Հեսա, ինչ խոսք ես տվել, ինչ զգուշացրել ես, դա է լինում է։ Այսօր կարդացինք, լավ տեղ էին այսօր, միշտ էլ լավն է, բայց հատուկ այսօրվա հետ կապված տեղ է։ Ասում աշխարհում նեղություններ կունենաք, բայց քաջացեք, ես հաղթել եմ աշխարհը։ Գիտեք, Հիսուսը միակ երևի աշխարհի միակ նախընտրական քարոզվարողն է, հա, որովհետև ինքն էլ իր նախընտրական քարոզը չի արեց։ Ասեց ինձ հավատացողը հավիտենական կյանք ունենա, եթե ինձ ընտրես։ Ընտրություններ ասա։ Այս կյանքը ընտրություն է։ Ինքը նախընտրական քարոզ արեց։ Ով ինձ հավատա կփրկվի, ես եմ ճանապարհը, ինձնով մտնես կփրկվես, քո համար տեղ ունեմ պատրաստած, խոստումներ ա տալիս։ Հավիտենական կյանք, լավ տուն ունեմ երկնքում հոր մոտ քո համար պատրաստած։ Ու այդ ամեն ինչի մեջ աշխարհում միակ, ցենց ասեմ, թեկնածուն է ընտրություններից առաջ, որ փափուկ բառ չի դնում գլխի տակ, ասում է աշխարհում նեղություններ կունենաք։ Մանավանդ որ ինձ ընտրեք, ձեր անունի, իմ անունի համար ձեզ կհալածեն։ Պատկերացնում եք, մի հատ դեպուտատ ասի, ինձ ընտրեք, ձեզ կսկսեն ծեծելը։ Մի հատ վարչապետ կամ պրեզիդենտ ասի, ով որ ինձ ընտրի, ամիսներով բերթերում ա լինելու։ Պրծավ, այդ մարդը զրո մարդ ա հավաքելու։ Բայց Հիսուսը անկեղծ է։ Ինքը ասում է, իր քեզ ինչ ա սպասում։ Ասում է, էս կլնի, էս կլնի, էս կլնի, եթե ինձ ընտրես, բայց քաջացի, ես հաղթել եմ այս աշխարհը։ Ու ասում է, քեզ ոչ մեկ չի կարա ինձնից կտրի։ Իսկ ամենակարևորը իմ ու քո կապն է, որ դու գաս իմ մոտ։ Ամեն։ Ու այս ամեն ինչի մեջ ինչ ա պետք, որ մենք մեր կյանքով իջնենք, խաղաղվենք, որ կարողանանք այս փոթորիկի մեջ սխալ որոշումներ չկայացնենք։ Դրա համար էլ ես մի հատ էլ եմ քեզ կոչ անում, սիրելիս, անպայման գոնե ինչ որ մի բան, գոնե ինչ որ մի բան, ինչ որ մի բան, որ շատ սիրում ես։ Եթե բլդրղան ես սիրում, բլդրղանից ծոմ պահի այս տարի։ Գոնե դրանից սկսի, լավ, սիրելիս։ Շատերը կասեն, այդ ինչ ասեն, ցողուն է, թթու են դնում ու շատ համով է։ Հայաստանում կա, ստեղ էլ կա, ստեղ էլ կա։ Ես կխնդրեմ ոտքի կանգնես։ Ես աղոթելու եմ հիմա քո համար, որ դու գնաս տուն որոշում կայացնես։ Ես չեմ ուզում քեզ ստիպեմ, քեզ համոզեմ, բայց խնդրելու եմ Տիրոջը, որ սիրտդ բացի, գնաս տուն որոշում կայացնես։ Եթե ցմահի պատրաստ չես, գոնե մինչև տարվա վերջ, եթե դրան է պատրաստ չես, ասում ես, բայց կարող եմ մոռանամ։ Գիտես, երկար ծոմի մեջ ես մի քանի տարվա մեջ եղել է դեպք, որ ինչ որ բան մոռանամ, կամ չիմանալով, օրինակ մի հատ շատ համով բան ինձ հյուրասիրեցին, տարա բերանս, զգացի մեջը կարտոֆիլ կա։ Մոռացել էի հարցնեի։ Ուրիշ երկրում էր, սկի լավ էլ չէին հասկանում ինչ եմ ասում։ Գիտեք, չխառնվեց իրար, վայ, քանդվեց ծոմս, էս ինչ էր, քանդվեց իմ սաղ ծրագրը։ Չէ, սուսփուս գնացի այնտեղ կողքի այդ հատուկ սենյակ, այդ ամեն ինչը հանձնեցի հողին, կոպիտ ասած, ու վերջացավ, գնաց։ Հա? Գնացի մի անգամ այդ ասի կներեք, հա, ասի պետք չես ինձ, ես չեմ ուզում ներս գաս դու։ Միամիտ ա եղել, Աստված ջան, ասի կներես, էս իմը չէր։ Այսինքն, եթե ինչ որ մի վախեցի, ասի, բա որ հանկարծ մոռանամ, այդ րոպեին հանկարծ կմոռանաս կամ միամիտ կլինի, երկար ծոմի մեջ կարա լինի տենց դեպք, ասա կներես Տեր ջան, չէի նկատել ու անցի առաջ։ Բայց հիմա որովհետև կարա սատանան մոտիկանա քեզ, ասի, դու մոռացկոտ ես, մի մտա, մի որոշի։ Որոշելու ես, մոռանաս, խայտառակ կլնես։ Մի լսի իրան։ Ես ասում եմ, ինձ այնքան դժվար է հիմա հունից հանելը, ու գնալով դժվարանում է։ Ոչ թե նրա համար, որ ես ջղայնացող չեմ, չէ, ես մեկ-մեկ էլ չեմ դիմանում։ Ես էլ եմ մարդ։ Մեկ-մեկ կողքից մոռանում եմ, որ ինքն էլ է մարդ։ Մտածում են ռոբոտ է։ Մեկ էլ մտածում են, եթե մանավանդ հովիվների մասին, չէ, ժողովուրդը մտածում է, դե հովիվ է, ինքը իրավունք չունի, ինքը քո նման մարդ է։ Ինքը քո նման մարդ է։ Ու սենց ասեմ քեզ, իրան հաստատ քեզնից շատ են ջղայնացնում։ Որովհետև, գիտես, եկեղեցի ինչքան տարօրինակ մարդ գա, համացանցում ինչքան տարօրինակ մարդ լինի, իրանք միանգամից հովիվների մոտ են գալի։ Հա դու չես պատկերացնում դա ինչ կյանք է։ Գիտես, այնքան մենք մեկ-մեկ որ հովիվներով հավաքվում ենք, մեր հումորներն ենք պատմում, դու որ լսես կընկնես ուղղակի։ Որ մարդիկ ինչ մակարդակի ինչ կարան անեն։ Ու դե ամեն ինչին պիտի դիմանաս։ Լավ չեմ ասի։ Մի հատ դեպք է ուզում պատմեի, բայց համացանց ունենք, պետք չի հետո կտրեն։ Ուղղակի պիտի դիմանաս։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, ես կամաց-կամաց իմ այդ ջղայնության, ոչ թե ինչ որ այդ պրուժինա ձգվում, սխմվում է, չէ, այդ ջղայնության այդ ջուրը լցված այդ մակարդակը գնալով իջնում է։ Ես գնալով խաղաղվում եմ։ Մանավանդ ասեմ, ես մի քանի տարին ես ռեալ եմ զգում այդ, որ անկախ ամեն ինչից ես կարողանում եմ ինձ զսպեմ։ Ու ես հասկանում եմ, որ դրա մեջ մեծ դեր է խաղում այն, որ ես հենց այդ րոպեն էլ եմ ծոմի մեջ։ Միշտ ծոմի մեջ եմ։ Ինչքան լավ է։ Տեսակ ծոմը ինչքան առավելություններ ունի։ Հիմա ես լիքը առավելություն ունեմ։ Աստված ավելի հեշտ կարա հետս խոսա, Աստված ավելի շատ կարա, ամեն րոպե կարա հետս խոսա, ամեն րոպե բարձրացնի, ամեն րոպե առաջ տանի, օծություն տա, ամեն ինչ կարա, որովհետև ամեն րոպե ծոմի մեջ եմ։ Ամեն րոպե ազատագրում, ես ցեղը դուրս չի գա, եթե ծոմով ու աղոթքով, ամեն րոպե ամեն ինչը կա։ Ու ես քեզ ուղղակի կոչ եմ անում։ Երկու բան, նախ չմոռանաս, այս տարի գիրքը կարդա անպայման, հա, որ ոչ մեկ քեզ չխաբի։ Գոնե իմանաս, հետո գիրքը կարդաս, նոր հայտնություններ կստանաս հաստատ։ Ամբողջ գիրքը կարդա։ Եվ երկրորդը, համ էլ ինչ որ մի բանից որոշի ծոմ վերցնես։ Գոնե այս տարի։ Դեկտեմբերի 31-ին կորոշես, կմտնես ցմահի մեջ։ Բայց ինքը իդեալական է ուղղակի, երբ որ քնում արթնանում ես, մեկա ծոմդ գնում է։ Ոչ մեկ չի կարա կդրի, եթե դու չկդրես։ Աղոթենք։ Երկնային արքա, մեծարում ենք քո մեծ ու սուրբ անունը, օրհնում ենք քեզ, գոհանում ենք քեզանից, որ դու մեզ լսում ու պատասխանում ես։ Շնորհակալ ենք քեզանից, Տեր, ամեն ինչի համար։ Շնորհակալ ենք, Սուրբ Արքա, որ դու մեզ պահում ես նեղություններից, որ դու մեզ ազատում ես չարիքներից, որ դու մեզ պատրաստում ես գալիք այս աշխարհի խնդիրների մեջ, Տեր, ճիշտ վարվելու։ Տեր, մենք խնդրում ենք հիմա քո օրհնությունը ամեն մեկիս կյանքում։ Ու ես խնդրում եմ, Տեր, ամեն մեկի կյանքի համար, Տեր, բացես ամեն մարդուց տեղ, թե ինչից կարա ինքը ծոմ վերցնի, ու որ ամեն մեկս գնա ծոմի մեջ, մտնենք այդ հավիտյան ցմահ ծոմի մեջ, որ անկախ իրավիճակներից մենք միշտ մարմնին ասում ենք, այս տարածքի տերը հոգին է, որ ամեն րոպե ամբողջ հոգևոր աշխարհը տեսնի, որ մեր մարմնի մեջ իշխողը դա հոգին է, անկախ իրավիճակներից, Հիսուսի անունով։ Եւ խնդրում եմ նաեւ, Տեր, խնդրում եմ, որ քո խաղաղությունով խաղաղացնես ամեն մարդուց տե գտնվող, մեզ դիտող ամեն մարդու, հեռացնես ամեն ստրես ու պանիկա, հեռացնես ամեն տեսակ նորությունների հետ կամ ինչ որ լուրերի հետ կապված վախեր, թող ամեն մեկս մխիթարվի քեզանով, խաղաղվի քեզանով, սպասի քեզ, հավատա քեզ ու ապրի քեզանով, անկախ իրավիճակներից, Տեր, Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ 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 Փառք Տիրոջը։ Սիրելիս, ինչ ուզում ես արա, հիշի մի բան։ Քրիստոնեությունը մենակ խոսքեր չի։ Քրիստոնեությունը հետաքրքիր կրոն չի։ Քրիստոնեությունը ինչ որ լոպազ վեպ չի, կներես, հա։ Ինչ որ մեկի շատ են ճոխ ստեղծագործություն չի։ Քրիստոնեությունը էդի կյանք է։ Էդի ապրելաձև է։ Ու ապրելաձև գիտես ինչ է նշանակում։ Ոչ թե մենակ շաբաթ օրը եկա լսեցի, ծափ տվեցի, գնացի, էդի նշանակում է ես դրա մեջ եմ։ Ես քրիստոնեությունով եմ ապրում, ես Քրիստոսով եմ ապրում։ Դրա համար գիտես ինչ, ամեն անգամ դու պետք է ասես, էլ ինչ անեմ լավ, էլ ինչը մոտս փոխեմ, էլ ինչ, միգուցե ինձ պետք է ամեն օր որոշեմ ժամ աղոթեմ, ամեն օր այսին ժամին մտնեմ սենյակս աղոթեմ։ Միգուցե պետք է պարտադրեմ ինձի, որ առավոտ արթնանամ, մինչև գիրք չկարդամ, տնից դուրս չգամ, օրինակ։ Միգուցե պետք է փետրվարի 1-ից սաղ տարին ծոմ վերցնեմ։ Հա։ Կամաց-կամաց հա բերում եմ տեղ, էլի, քեզ ոչինչ, հա։ Չէ, գիտես իմ գործը առաջարկելն է, բայց քեզ սենց ասեմ, եթե մարդը սոված նստած է, ու դու աշխարհի ամենահամով ուտելիքն ես սարքում, բերում տալիս իրան, պետք չի շատ համոզես, որ ուտի, չէ։ Այսինքն բաներ կա, որ առաջարկելու էլ չեն, այդ դու պետք է ուզես։ Ես էլ մտածեմ, տամ թե չտամ։ Որովհետև այն ինչ որ ես քեզ հիմա ասում եմ, այն որ ասում եմ կաշվից վրա եմ զգացել, ինչքան մեծ օրհնություն է։ Ուզում եմ քո մոտ էլ այդ օրհնությունը լինի։ Դրա համար ուղղակի խնդրելու եմ քեզ, գնաս մտածես, առանց էմոցիաների, առանց դե լավ, հովիվն ա մի բան ասել ա, սպասի կամպոտից ծոմ վերցնեմ, չէ։ Մտածես ու որոշում կայացնես։ Դեկտեմբերի 31-ին գալու ես ինձ ասես մերսի։ Գալու ես ասես հովիվ ջան, այնքան բան ա փոխվել, չես պատկերացնում։ Էս ինչ արեց իմ հետ այդ։ Տերը օրհնի քեզ, թող Աստծո օրհնությունը ամեն մեկիդ հետ լինի։ Ես ուզում եմ հիմա մի հատ հարց տամ։ Կան մարդիկ, որ այսօր առաջի անգամ են։ Եթե առաջի անգամ ես, պարզի ձեռքդ, ողջունենք քեզ։ Կան այդպիսի մարդիկ, ես չեմ տեսնում։ Փառք Տիրոջը, Աստված օրհնի ձեզ։ Ես խնդրելու եմ, ովքեր առաջի անգամ են, մի կարևոր աղոթք կա, որ ուզում եմ իմ հետ անեք։ Եկեք դուք իջեք ներքև, ես էլ գամ ներքև, իրար հետ մի աղոթք անենք, լավ։ Եկեք ծափահարենք իրանց։ Ովքեր որ համացանցով են նայում, կարող եք միանալ մեր աղոթքին։ Փառք Տիրոջը, Աստված օրհնի ձեզ։ Տերը օրհնի ձեզ։ Աստված օրհնի ձեզ։ Տերը օրհնի ձեզ շատ։ Փառք Տիրոջը ամեն մեկիդ համար, սիրելիներս։ Աստված օրհնի ձեզ։ Աստված օրհնի ձեզ, սիրելիներս։ Ես կսպասեմ։ Տեսնում եմ մարդիկ էլի գալիս են։ Եկեք առաջ, ով առաջի անգամ է, եկեք առաջ։ Տերը օրհնի ձեզ։ Տերը օրհնի ձեզ։ Աստված օրհնի ձեզ։ Փառք Աստծուն ամեն մեկիդ համար, սիրելիներս։ Ոնց որ էլի մարդ ա գալիս, թե լավ, եթե դու այնտեղ ես, դեռ մտածում ես գամ չգամ, եթե կամուկած ես, գոնե տեղիցդ մեր հետ էս աղոթքը արա, սիրելիս։ Ինչի համար եմ ես ձեզ հրավիրել։ Գիտեք, բոլորն է մի օր եկե կանգնել են ստե իրանք։ Էնպես չի, որ դուք նոր բան եք անելու։ Ես ձեզ կանչել եմ, որ իրար հետ ասենք՝ Հիսուս ջան, կյանքս քեզ եմ տալիս։ Մինչև հիմա ոնց ապրել եմ, ինչ արել եմ, ներ իմ մեղքերը, իմ սխալները, բաց թողումները, հիմա ուզում եմ դու ղեկավարես ինձ։ Ու ես հավատում եմ, որ դու իմ համար խաչի վրա գին ես վճարել, որովհետև իմ ու քո մեղքերի համար ինքը խաչվել է, իրա չէ։ Մեր Աստվածաշունչն ասում է, մեր մեղքերի պատիժը ինքը կրեց։ Մեզ մնում է մենակ ասենք՝ ես ընդունում եմ քո արածը իմ կյանքում։ Մենք հիմա այդ ենք անելու։ Գալու ենք Հիսուսի մոտ, ասենք՝ Տեր Հիսուս, կյանքս քեզ եմ տալիս։ Եթե պատրաստ եք, ես խնդրելու եմ, բոլորս իրար հետ անենք։ Աստված օրհնի, Աստված օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ, հրաշք, օրհնված լինես։ Եթե պատրաստ եք, խնդրելու եմ, փակեք ձեր աչքերը, մենք իրար հետ աղոթենք, լավ։ Իմ հետ կրկնի, ասա՝ երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ, Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ արած բոլոր մեղքերի համար եւ հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից ես իմ կյանքը քեզ եմ տալիս։ Եկ թագավորի իմ կյանքում եւ մկրտի ինձ քո Սուրբ Հոգով։ Դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Տերը օրհնի քեզ։ Գիտես ինչ արեցիր դու հիմա։ Կարող ասես դե մի հատ աղոթք արեցի, ասեցիր կրկնեցի, բայց եթե հավատում ես քո ասածին, դու նոր ասեցիր սատանա, հերիք ա ինձ խաբես։ Իմ Տերը Հիսուսն է։ Ինքն է իմ Տերը, հերիք ա այդ անքուն գիշերները, այդ խառը օրերը, այդ վախերը, պանիկաները, ցավերը, իմ Տերը Հիսուսն է։ Իսկ Հիսուսը լրիվ ուրիշ Տեր է։ Աստվածաշունչն ասում է, նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Ինքը ցավացել է իրան, որ դու հիվանդ չլինես։ Ինքը գնացել աղքատացել է, խաչի մահով մահացել է, որ դու օրհնված լինես։ Այսինքն Աստված ունես դու։ Քո գործը մենակ գիտես որն է, Աստված շատ բան չի ուզում, ասում է, ձեր լուծը ծանր է, ձեր լուծը իմ վրա գցեք, իմ բեռը վերցրեք, ասում է, իմ բեռը թեթև է։ Ես ձեր բեռը կտանեմ, թե ինչ պիտի ուտեք, ոնց պիտի ապրեք, ինչ պիտի անեք, այդ ծանր է, ասում է, օրվա համար մտածեք, հերիք է։ Դուք իմ լուծը վերցրեք։ Իրա լուծը գիտես որն է։ Սիրես մարդկանց, գողություն չանես, չխաբես, չանիծես, վնաս չտաս մարդկանց, գնաս Հիսուսի հետևից։ Էս է իրա լուծը։ Էս է ինչ որ Աստված ուզում է ամեն մեկիցս։ Տերը օրհնի քեզ, շատ ուրախ եմ, որ դու այսօր ստեղ ես։ Բարի գալուստ Աստծոց։ Մենք ամեն շաբաթ հավաքվում ենք ստեղ։ Ամեն շաբաթ նույն ժամին մենք բոլորովս ստեղ հավաքվում ենք։ Այնպես որ բարով ես եկել, սիրելիս։ Ես ուզում եմ մինչև որ մեր քույրն ու եղբայրը, մենք գիրք ունենք, որ ուզում ենք ձեզ նվիրենք վերևում, խնդրելու եմ իրանց հետ բարձրանաք վերև, համ ծանոթանանք, համ եթե աղոթքի կարիք ունեք, ձեր համար աղոթք արվի, համ նվեր տանք Աստծո խոսքը, որ դու կարդաս ու ճիշտ ապրես ըստ խոսքի, որովհետև ճշմարտությունը ընդե է գրած, հա։ Մենք, գիտեք, ամեն մեկս 20 տարեկան, 50 տարեկան, 80 տարեկան, ամեն մեկս էս մեր էս նեղ ճանապարհի փորձը ունենք, էս գրքի մեջ մարդկության փորձն է գրած ու Աստծով գրած, ով ինչ արը, ինչ սխալա թույլ տվել, ինչ հետևանք ա ունեցել, ոնց ապրես, որ դու այդ սխալը չանես, այդ հետևանքը չունենաս։ ու ինչ արե Հիսուսը մեր համար։ Ամեն ինչ գրած է, մեր կյանքի ինստրուկցիան է, ուզում ենք ձեզ նվիրենք։ Բայց մինչև մի նվիրենք, ուզում եմ մի հատ աղոթենք ձեր համար։ Թույլ կտաք աղոթենք, օրհնենք ձեզ դահլիճի հետ։ Աղոթենք, օրհնենք ձեր կյանքը, ընտանիքները, լավ։ Ես կխնդրեմ դահլիճ, բարձր ձեռքերդ աղոթենք։ Երկնային արքա, մենք քո առաջ ենք բերում մեր եղբայրներին ու քույրերին ու խնդրում ենք քո օրհնությունը իջացնես իրանց կյանքերի վրա։ Հիսուսի զորավոր անունով թող քանդվի սատանայի ամեն ծրագիր իրանց կյանքերից։ Մենք քանդում ենք ամեն անեծք, թուղթուգիր, կախարդություն, ամեն սխալ խոսք ու հռչակում ձեր վրայից, ձեր ընտանիքների վրա արված ամեն դիվային ուժից, թող քանդված լինի Հիսուսի անունով։ Տիրոջ օրհնությունը, խաղաղությունը, սերը, ներկայությունը, առողջությունը, վերականգնումն ենք հռչակում, միաբանությունն ենք հռչակում ձեր տներում, ձեր կյանքերում։ Հիսուսի զորավոր անունով օրհնում ենք ձեզ ու հանձնում ենք այն Տիրոջ ձեռքերը, որին հավատացիք, ու ասում ենք. «Եղեք առողջ ու օրհնված» Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը, փառք Աստծուն, սիրելիներս, փառք Աստծուն ամեն մեկիդ համար։ Կհանդիպենք չորեքշաբթի եւ շաբաթ, ոնց որ ասեցինք, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր սերը, Սուրբ Հոգու ներկայությունը, զորությունը, առաջնորդությունը ամեն մեկիդ հետ լինի Հիսուսի անունով։ Ամեն։ Գնացեք խաղաղությամբ, Աստված օրհնի ձեզ, չմոռանաք ինչ պայմանավորվեցինք, լավ։ Տերը օրհնի ձեզ։